Pașinian, Erdogan, Pașinian, Aliyev, Karakom, Handipum, Charles Michel, Macron, Aliyev, Pașinian. Նախ ձեր տպավորությունները հանդիպումից ինչ կարծնացնեք և երկրորդը նաև Թուրքիայի ինչպիսի արձագանք է ստացել այս հանդիպումը, համեցեք։ Հանդիպումից հետո իհարկե սիրուն խոսքեր ասվեցին, թե հատկապես Փաշինյանի կողմից, թե Ալիևի կողմից. Ալիևը հայտարարեց, որ Խաղաղության գործընթացը ոնց որ թե առաջ է գնում. Իհարկե այստեղ պետք է տարբերենք, թե ով ոնց է հասկանում Խաղաղությունը. Խաղաղությունը միանշանակ դա չի լինի. Պետք է նայենք, թե ինչպիսի խաղաղություն, արդյոք մենք արժանապատիվ խաղաղություն ենք ունենալու, թե ամոթալի խաղաղություն ենք ունենալու, և Էրդոանը իր խոսքում կարծես թե ցույց տվեց դա, որ մենք ունենալու ենք ամոթալի խաղաղություն, որովհետև ինքը հայտարարեց ինչ որ պահանջների մասին, չէ՞ որ Էրդոանը մեր վարչապետի հետ առանձնազրույց էր ունեցել, մոտ մի ժամ ասվում է, խոսել են իրար հետ, և այնտեղ ինքը նշեց ինչ-որ բաներ այդ հանդիպումի հետ կապված, և այնտեղ հատկապես շեշտեց, որ ինչ-որ պահանջներ են եղել. Հիմա ես չեմ կարծում, որ մեր վարչապետի կողմից պահանջներ ներկայացված լինեն Էրդոանին, եթե պահանջներ ուրեմն Էրդոանի կողմից են մեզ ուղված, և դա մենք արդեն 30 տարի է ունենք, մենք Թուրքիան և հատկապես Էրդոանը 30 տարի է մեզ հետ խոսում է պահանջների լեզվով, մենք 30 տարի մինչև մի 4 տարի առաջ դեմ էինք կանգնում, չէինք ընդունում Թուրքիայի պահանջները, իսկ այսօր արդեն կա այնպիսի կառավարություն, կա այնպիսի իշխանություն Հայաստանում, որ կատարում է բոլոր պահանջները, որը թե Թուրքիայի, թե Ադրբեջանի կողմից ուղղվում են մեր, և ինչպես ասացի, թե Էրդոանը, թե Ալիևը բավականին ուրախ, բավականին լավ դրամատրությամբ էին, այնտեղ միայն մի հոգի կար, որ կոնկրետ չէր հասկացվում, թե ինչ դրամատրություն ունի այդ մարդը, դա էլ մեր վարչապետն էր այնտեղ, կարծեք թե այնտեղ մի դրվակ կա, որ Էրդոանը, Ալիևը և այլ մի քանի հոգի հավաքված են, սա շատ ուրախ սվարդ զրծում են, Էրդոանը Մակրոնին առաջարկում է թուրքական միության անդամ դառնալ, իհարկե կատակով, և այլն, այդ պահը շատ հետաքրքիր է, այդ պահին մեր վարչապետն էլ այնտեղ կանգնած է, և կանգնած է ոնց որ որբ երեխա, նախ ասեմ, որ իհարկե լեզուն չի հասկանում, և չգիտե ոնց անե, ինչ անե այնտեղ, աջ է նայում, ձախ է նայում, մի քիչ բան է, կարծեք թե այնտեղ չի պատկանում, ինքը այնտեղ ինչի պատկանում, և այդպես էլ կա։ Դե Թուրքիան էլ Ադրբեջանն էլ հայտարարում են իրենց հաջողության մասին իհարկե, երկու երկրների ղեկավարներն էլ շատ ուրախ զվարթ տեսք ունեն, այնտեղից է Երևան։ Ու հետաքրքիրը ի՞նչ է, կարծեք թե պայմանավորվել են, որ իրար սահմանները ճանաչելու են, իհարկե ես դա հասկանում եմ այնպես, որ Հայաստանը ճանաչելու է թե Թուրքիայի, թե Ադրբեջանի սահմանները, սակայն թե Ադրբեջանի, թե Թուրքիայի կողմից, ինչպես ասացինք, պահանջներ են գալիս, և այդ պահանջները 100%-ով նաև տարածքների հետ կապված են, ճանապարհների հետ կապված, մեր վարչապետը խոսում է ճանապարհները աբաշրջապակելու մասին, իսկ նրանք խոսում են Սյունիքի մասին և այլն, դե արդեն շատ բանասի խնդիր չկա այստեղ, ամեն ինչ Երևում է, դե աչք ունեցողը և տեսնել ուզողը դա հաստատ կտեսնի, իսկ եթե մեկը կա, որ չի ուզում տեսնի և դրան նման մարդիկ շատ կան դժբախտաբար մեր երկրում, դե չի տեսնի, իհարկե ինչ էլ անես, չի տեսնի դա։ Ինչ
Դա է խնդիրը։ Եվ ես արդեն նոր չեմ ասում, ես վաղուց ասել եմ, ինչպես է այդ ամեն ինչ ընթանալու, երբ որ այս իշխանությունը, այս մարդիկ իշխանության եկան, ես առաջի օրվանից ասեցի, սրանք ծախելու են Արցախը։ Ինչու՞ այդպես ասեցիք, որտեղ ազգակործան պատուհանը ասում է, ես եկել եմ, երբ փաստի հետ եմ առասել, երբ ինչպես տեսնում եք, ժողովրդի խաղում ասում է, որ դա շուտ է եղել։ Իհարկե, սա շատ տհաճ է եւ շատ վիրավորական է։ Ինձ համար որ ես հարցը տալիս եմ, դա վիրավորական ու ինչու մեկը պիտի դերեսքամից հետո պատասխանի, բայց ինչպես ասում են տհասները ամենուրը եւ արժի 1700 անգամ դա եթե անհրաժեշտություն կա կրկնել։ Գիտեք, ես մանկամիտ չեմ, ես ինձ այդպես եմ ընդունում, դրա համար նման բաներին չեմ կարող հավատամ իհարկե, չեմ կարող ընդունեմ, եթե ով մանկամիտ է, թող ընդունի այդ բանը, որ եթե ասում եմ, որ ուրիշն է ծախել, նախորոք տվել են եւ այլն, սկսպից արդեն այդ խոսքերը եղան, եւ սկսպից ի վեր ես ասում եի, լավ, այդ Ղարաբաղցիկ մինչեւ այսօր այսքան տարի, մինիմում 20 տարի արենդայով էին մնակվում այնտեղ, եթե դրվել էր, եթե ծախվել էր, եթե այդպիսի ստորակրություն կար, նախ թող մեկը վերգնա այդ ստորակրությունը ցույց տա, մենք մի ստորակրություն գիտենք, կապիտուլացիայի ստորակրությունը, եւ գիտեսել ենք այդ ստորակրությունը, եւ գիտենք թե ով է դրել այդ ստորակրությունը, եւ ինչ կա այդ փաստաթղթում, եթե այդպիսի ուրիշ փաստաթուղթ կա, որ Աղրաբաղը հանձնվել է, Սյունիքը հանձնվել է եւ այն ինչ որ բաներ հանձնվել է, դե թող ցույց տան, եթե իրենք գիտեն, ուրեմն նշանակում է իրենք ինչ որտեղ կարդացել են, եթե չէ, ուրեմն սուտ վկայություն են անում, եթե կարդացել են, թող մեզ էլ ցույց տան, մինչեւ այսօր ինչի ոչ մեկը չի ցույց տալիս այդ ստորակրությունը, կամ Քոչարյանից, կամ Սարգսյանից, միջայլոց մինչև այսօր ասում էին Քոչարյանն է դվել, հիմա սկսան ասել Սարգսյանն է դվել, դենց էլ չհասկացան թե ով է դվել, բայց մենք ով է դվել լավ գիտենք, դա արդեն ինչպես ասեցի, դա մանկամիտների համար է։ Այդ հարցը ոչ միայն Փաշինյանին պիտի տան, այլ պիտի տան նաև Ալիևին, եթե դրված էր, ինչի չէիր վերցնում, այն գեր, եթե մինչև այս դրվել էր, մինչև այսօր ինչի չէիր ասում, կամ ասենք թե նոր կառավարություն եկավ, ինքը վախենում էր Սարգսյանից, Քոչարյանից, նոր կառավարություն եկավ, բայց ինչի՞ մտար պատրաստի մեջ, ինչի այդ մարդը մտավ պատրաստի մեջ, եթե արդեն իրենն էր այդ տարածքը, ինքը կարող էր այդ փաստաթուղթը ցույց տար իլուր ամբողջ աշխարհի եւ իլուր ամբողջ հայությանը եւ ասել, տեսեք, ստորագրել եք, սա իմն է, դե հիմա տվեք, դա իհարկե այդքան հիմարություն է, որ կարողանա չէ, պաստորեն մեր ժողովրդի մեջ կան այդպիսի մանկամտություններ, որովհետեւ դա ուղղակի մանկամտություն պետք է լինի, որ մարդ այդպիսի բանին հավատա, եթե այդպիսի բանին հավատում են, ուրեմն մանկամիտ են դրանք, ինչ որ ուղղային խնդիրներ ունեն այդ մարդիկ, այո, դժբախտաբար մենք ունենք մեծ քանակությամբ այդպիսի խնդիր ունեցող մարդիկ, իրենց ուղեղին զոր չեն տալիս, ես շարունակ ասում եմ, ժողովուրդ մի քիչ ուղեղը աշխատացրեք, չի ծավացնում դա, մի վախեցեք, սակայն մարդիկ վախենում են ինչ երևի ինչ-որ բանից, եւ ինչ որ ասում է, ինչ որ կուտ է դրվում իրենց առջևը, այդ կուտը գուլ են տալիս, եւ մենք գիտենք թե կուտը ով է ուտում ընդհանրապես։ Եվ ես ոչ միայն ասեցի, որ այս իշխանությունը ծախելու է Արցախը, ես անգամ հերթականությունով ասեցի եւ ասեցի, որ քարվաճարը եւ այլն, հատկապես քարվաճարը տալու են ինձ ճանաչված մարդիկի միջալոց, ես չեմ ուզում անուններ տամ, որոնք նաեւ իմ նման նաեւ պրոգրամներ ունեցող մարդիկ են եւ այլն, ինձ ասացին, չի կարող պատահի, չենք թողնի։ Իմի ես այդ տղերքին նման եմ գալիս, նաև այդ տղերքին եմ ման գալիս, որ ասում էին հող հանցնողին հողին կհանցնեն, երկու տարի է ես ման եմ գալիս, ուր եք տղերք, բա հողին էիք հանցնելու հող հանցնողին, ուր եք տղերք, որ ինձ կարանտիա եք տալիս, որ չի լինի։ Դե Սասունը իրենց մարդն է, չէ, Սասունը ինքան բաներ էր ասում։ Գարանտիա են տալիս, որ չի լինելու այդպիսի բան, հերթով իմ ասացներս եղավ։ Հիմա ես չեմ հասկանում,
այս մարդիկ մտածելու, տեսնելու ունակություն չունեին, երևի չունեին, չեմ հասկանում։ Հետո ես ասեցի, Սյունիկն էլ է տալու, Մեղրին տալու է, Սյունիկն է տալու, ընդհանրապես Մեղրի մասին էր խոսվում, ընդհանրապես ճանապարհների մասին էր խոսվում, ես ասեցի, խնդիրը միայն ճանապարհները չէ, որովհետև եթե, եւ նաեւ դա կա, իհարկե Թուրքի հոգեբանությունը, եթե Թուրքին ինչ-որ մի բան տալիս ես, զիջում ես ինչ-որ մի բան, նա իր համար թուլութիան նշան է եւ նա սկսում է կովրա ջնշում գործադրել եթե մի բան դվեցիր ինքը երկրորդն է ուզելու երկրորդը դվեցիր երրորդն է ուզելու ես դա շարունակ ասել եմ այսօր էլ ասում եմ եւ իմ ասածս այսօր տեսնում ենք երբ որ ասեցինք ճանապարհ կտան Մեղրից ճանապարհ կտան չգիտեմ ինքը խոսում են միայն միջանցքի մասին, ոչ թե ճանապարհի, մենք խոսում ենք ճանապարհի, իրենք խոսում են միջանցքի, մենք խոսում ենք խաղության, իրենք խոսում են պատերազմի մասին, թող մեկը ինձ ցույց տա, թե Ալիևը այս վերջի երկու տարվա մեջ մի անգամ Հայաստանի հետ խաղաղության մասին խոսած լինի, խաղաղության մասին խոսում է միայն այն ժամանակ, երբ որ ասում է, որ մենք կվերցնենք այս դարածները ու գլնի խաղաղություն, դա եղավ խաղաղություն, խնդրեմ, դա ուրեմն խաղաղություն կստանաք, հաստատ խաղաղություն կստանաք եւ մենք այս իշխանությունով հաստատ ինչ եք ստանալու ասեք, դրա դիմաց ինչ եք հիմա որ գնաց խաղաղության ինչի իրականում Լևոն Տեր-Պետրոսյանը ճիշտ կոչեց կապիտուլացիա հաստատ դի ինչ եք ստանալու չայրը տավոր ստանալու դուք մենք ստանալու ենք այն ինչ թուրքը մեզ խոստանում է իսկ ինչ է խոստանում թուրքը ես եմ ձեզ հիմա հարցնում Ինչ է խոստացել Էրդոանը, որ պահանջ է դնում եւ ինքը հայտարարեց, որ մենք պահանջներ դրեցինք սեղանին։ Ինքը ոյևէ մի բան խոստացավ, ինչ որ մի բան տալու մասին խոսեց, ոչ, ամենևին ոչ։ Երբ մենք մեր կողմից ինչ որ միամիտներ կամ խաբեբաներ մեզ ուզում են համոզեն, թե Եթե մենք ես էլ տանք, այն էլ տանք, ամեն ինչ ավարտվելու է եւ սահմանը բացվելու է, թուրքերը մեզ օգնելու են, ես են անելու, այն են անելու, որ ասում են։ Դուք ոյևէ մի թուրք պաշտոնյայի շրտներից լսել եք այդ բաները։ Ոչ։ Մենք դա լսում ենք մեր պաշտոնյաների, մեր խապեպաների, մեր սուտասանների բերաններից։ Իսկ Թուրքիայի կողմից եւ Ադրբեջանի կողմից ոչ մեկը չի խոսել դրա մասին։ Տեսեք, հիմի արդեն իրար հետ քննարկում են, բաներ են անում եւ այլն, սակայն Էրդոանի կողմից մի անգամ էլ չի նշվել, որ սահմանը բացելու է։ Հիմի, ինչ ենք ստանանում մենք Էրդոանից կամ ինչ ենք ստանալ Ալիևից, այն ինչ որ ասում են կամ ինչ որ չեն ասում, չեն ասում, որովհետեւ չեն ուզում տան։ Դրա համար մենք իրենցից ոչ մի բան ստանալու չունենք։ Եվ չենք ստանալու, իհարկե վատ բաներ ստանալու ենք հետո, եթե մենք արդեն այդ ամենի չտանք, տեսեք, մենք ես կարծեմ ըստեղ էլ ասել էի, երբ որ ինձ հարցրել են այս վերջի երկու տարվա մեջ, նաև ավելի երկար, լավ, ինչ է լինելու, ինչ է լինելու, ինչի ենք հասնելու, ես ասել եմ, մեր առջև երկու ճանապարհ կա, մեր առջև երկու ճանապարհ կա, երևի մոռացել եք, ես ըստեղ եմ ասել, գամ դառնալու ենք Ադրբեջանի խանություն, գամ դառնալու ենք Թուրքիայի վիլայետ, ուրիշ երկրորդ ճանապարհ չկա, չեմ տեսնում, քանի այս իշխանությունը կա եւ այս իշխանությունը իր գործունեությունը շարունակվում է։ Այսօր ես ասում եմ եւ ինչպես որ վաղուց ասել էին, այո, Սյունիկն էլ ենք տալու, այս կամ այն ձևով Սյունիկն էլ ենք տալու եւ Սյունիկը տալուց հետո մենք մնալու ենք, եթե մնացածը կարող եք պատկերացնել, իհարկե Սևանի արևելյան ապնել է վտանգված, մնալու ենք մի այսպիսի գղզյակ, որը շրջապատած է, շրջապատված է հիմնականում Թուրքիայով եւ Ադրբեջանով, հիսուսում անվստահելի Վրաստան, հարավում Իրանը գործնելու ենք մենք, եւ այդ գղզյակը թողնելու են իհարկե, ոնց որ Չիլերը ժամանակին ասեց Թուրքիայի այն ժամանակվա վարչապետուին, ասեց Թուրքիայից թողնելու ենք այնքան, որքան պետք է, որպես ամբողջ հայ ազգը այնտեղ թաղելու համար, որպես գերեզման։ Այդքան տարածք մեզ թողնելու են Չիլերը, վարչապետ Չիլերը Թուրքիայի,
այդքան տարած մեզ թողնելու են, և այդ տարածքի վրա մենք կարող ենք կոչվել դեր Հայաստանի Հանրապետություն իհարկե, սակայն որպես ինքնուրույն մի միավորում, ինքնուրույն ինչ-որ մի բան անելու ուժը կարողությունը չենք ունենալու, մենք լինելու ենք Թուրքի և Ադրբեջանի ձեռքում, ինչ իրենք որոշեն, դա կլինենք, մենք այստեղ ոնց որ, նախ չեմ ուզում ասեմ, ոնց որ իրենց ոչխարները, որոնք իրենց կարող են օգտագործեն իրենց օգուտի համար, կգտեն, բուրդը կվերցնեն, և եթե պետք է նաև կմորտեն։ Դա է մեր աբական։ Իհարկե այստեղ մի խնդիր կա, այս ամեն ինչը գադարվելու էր վաղուց, օրինակ ես այդ ընթացքի մեջ ես մտածում էի, որ այս տարվա սկիզբը կամ մինչև մարտ ամիսը գավարդվի այս գործընթացը, սակայն խանգարող էլեմենտներ կան, իհարկե այդ խանգարող էլեմենտների մեջ մենք գոյություն ունենք, մենք ընդհակառակը, մենք օգնող ենք թուրքական կողմի իրենց քաղաքականությանը, խանգարող էլեմենտները հյուսիսից Ռուսաստան, հարավից Իրաններ, հատկապես Իրանը այդ Սյունիքի այդ խնդրի հետ կապված իհարկե նա 100% տեսնում է այդ ամեն ինչը, իհարկե ամեն մարդ տեսնում է, ով տեսնել է ուզում, և Իրանը սենց ոտուցեր է ընկած, Իրանը ուզում է ինչ-որ բան անի, հայտարարություններ է անում, եթե իհարկե մենք հանցնենք Սյունիքը, այն ժամանակ Իրանին իհարկե կասեմ, որ դու ինչ խոսք ունես այստեղ ասելու, սա այս մարդու տարածքն է, այս մարդը, այս մարդուն դալիս է, մյուսին է դալիս, դու այստեղ ասելիք չունիս կարող է ասեն, իհարկե եթե Իրանը այնքան առաջ գնա, որ դա էլ բանի տեղ չտնի, և Իրանը ինչ-որ ուրիշ ճար չկա, զինվորական, ռազմական ինտերվենցիա պետք է անե իհարկե, այն ժամանակ Իրանի գլխին կպայտե այդ ամեն ինչը, այդ կուժը կճարտվի Իրանի գլխին, չնայած այս ամեն ինչը իհարկե դրան է միտված, որ Իրանի գլխին ինչ-որ մի հատ կուժ ճարտեն, մինչև այսօր Իրանը խուսափում էր, իմիջիայլոց Ռուսաստանն էլ է խուսափում, Ռուսաստանի գլխին էլ են ուզում մի հատ կուժ ճարտեն, այդ պատճառով է Ռուսաստանը, որ շարունակ տեղի է տալիս, շարունակ հետ կայլ է անում, և մեր մոտ այդ գիսակրագետները սուտասաններին, այդ գործակալներին հավատալով ասում են, ահա Ռուսաստանը մեզ չոքնեց, Ռուսաստանը մեզ չոքնեց, առանց մանրուկների մեջ մտնելու, միայն փաթեթավորման նայելու, առանց մեջի բարունակությանը նայելու, եթե ասում եմ Իրանը այստեղ ինչ որ ռազմական գործողություն կատարե, այն ժամանակ հաստատ պատերազմը սկսելու է, և պատերազմը սկսելու է մեր տարածաշրջանից, իսկ եթե Իրանը ձենը չտեն չանե, ընդունի այդ ամեն ինչը, ինչ առած ասի, այն ու ամենայնիվ այս ամեն ինչը նախապատրաստվում է Իրանի դեմ ինչ որ բանը սկսելու համար, Իրանը այսպես կամ այնպես չի խուսափելու ինչ որ բաներից, դա կարող է լայնամասշտաբ պատերազմ լինի, դա կարող է ներքին խռովություններ, և ինչպես որ այսօր արդեն գա Իրանում սկսել է, և բան լինի, իշխանապողություն լինի, բայց այն ժամանակ, եթե Իրանի մեջ ինչ-որ խնդիրներ կատարվի, թե պատերազմիկ, թե ներքին խռովությունների տեսքով, իմացեք, որ Իրանը մասնատվելու է, և այդ ամբողջ գործընթացը գնալու է դրան, այսպես թե այնպես Իրանը մասնատելու ծրագիրը կա, Իրանը թուլացնել, Իրանից Իրան չմնա, այլ Պարսկաստան, Ադրբեջան, Քրդիստան, Արաբիստան և այն ինչ-որ տարածքներ անջատեն, ինչպես որ մոտավորապես Իրաքում արեցին, այդպես բաժան-բաժան անեն, այլևս անուշ մի պետություն լինի այնտեղ, որը այլևս իրենց դեմ չի կարախոսի, իրենց վտանգ չի սպառնա, դա է գլխավոր նպատակը, իհարկե նույն նպատակը կա Ռուսաստանի հետ, իզուր չէր, որ Էրդոանը մի անգամ հոխորդաց և սպառնացավ Ռուսաստանին, ասելով, թե թող Ռուսաստանը մտածի իր երկրում ապրող միլիոնավոր թուրքերի և մուսելմանների մասին, մենք կարանք իրենց բոլորին ոդի անել, և եթե ոդի անեն, այդ ծրագիրը կա իհարկե, այն ժամանակ Ռուսաստանից էլ շատ բան չի մնա, և Ռուսաստանը մի թույլ պետություն կդառնա,
ամբողջ խաղը գնում է դրան այդ ուղղությամբ Ռուսաստանի եւ Իրանի ուղղությամբ եւ մենք արանքում որպես մանր փող ասենց ծախսվում ենք ունենք ինչ որ փրկությամբ տեսնում եք թե իհարկե գա մի հատ փրկության ճանապարհ եւ դրա մասին ես միշտ անդրադարձել եմ առաջել դեն գնալով ավելի դժվար է դառնում իհարկե այդ փրկությունը որովհետեւ մենք այնպես ենք խճճվում գնալով այս ամեն ինչի մեջ որ ով էլ կա շատ մեծ դժվարություն է ունենալու այս ամեն ինչը ուղղելը սակայն փրկության միակ օղակը ես տեսնում եմ այն որ այս իշխանությունը փոխվի գնան այսօրվանները հատկապես վարչապետը գիտեք ինչի ինչ կարելի է անել շատերը այս ժողովրդի մի մասը, որը թեգուս դեմ է այսօրվա իշխանություններին, սակայն հավատք չունի նախկիններ կոչվածների նկատմամբ եւ այլն, եւ փողոց չի դուրս գալիս եւ միշտ ասում են, որ ես սրան չեմ սիրում, ես նրան չեմ սիրում, ես սրան չեմ ուզում եւ այլն։ Ես միշտ ասել եմ, խնդիրը այն չէ թե ում ենք բերելու հիմի, խնդիրը այն է, իսկապես հիմա այն վիճակում ենք, խնդիրը այն է, որ ում ենք ուղարկելու, որովհետև մենք նմանվում ենք այսօր մի մեքենայի, որը տորմոզները չեն պահում եւ ամբողջ արագությամբ գնում ենք դեպի անդունդը։ Հիմի գլորվելու ենք անդունդը։ Հիմի որն է առաջինը, մտածել թե չէ աջ թեքվել, թե ձախ թեքվել, ջոր ճանապարհը մտնել, ոչ։ Այստեղ հիմա գլխավոր խնդիրը տորմոզ տալն է, որ չընկնենք անդունդը։ Այն հիմա, որ մենք իշխանապողություն անենք, այդտեղ տորմոզ դված կնենք, այսպես կոչված, եւ կգանգնի ամեն ինչ։ Այս գործընթացը, այս դալու գործընթացը կվերջանա, այս թշնամական հակահայկական գործընթացը կվերջանա, կգանգնի, կանգ կառնի, իհարկե դա չեն թողնի, մի կողմից Թուրքիա, մի կողմից Ադրբեջանը եւ այլն, եւ նաեւ ուրիշ ուժեր, արևմտյան ուժեր չեն թողնի այդքան հանգիստ, սակայն այնուամենայնիվ առաջի հերթին մենք ժամանակ կշահենք, սա կգանգնի, չի շարունակվի այս ընթացքը, եւ այդ ժամանակ շահելու մեջ նաեւ իհարկե մենք նաեւ ձեռք կբերենք վստահությունը մեր գործընկերների Ռուսաստանի եւ Իրանի հատկապես, եւ կարող ենք իրենց հետ համակարգված աշխատանք կատարել եւ մի քիչ ուշքի գալ եւ տեսնել թե ինչ կարող ենք անենք։ Իհարկե նորից եմ ասում, հեշտ չի լինելու եւ գնալով ավելի շատ է դժվարանում, ինչպես որ անգամ Փաշինյանը ասեց, արդեն գանգնացնել չի լինի ասեց, այսինքն ուզում է ասել, որ ես էլ ուզենամ չեմ կարա գանգնացնեմ, սակայն այնուամենայնիվ կգանգնի գոնե այդ դալու գործընթացը, այդ ընթացքը կգանգ կառնի եւ մենք մի հատ շունչ կքաշենք եւ կհավաքվենք, մեր ուժերը կհավաքենք եւ կարող ենք ինչ-որ բաներ անել, իհարկե նաեւ եթե իրանցից հետո պլան Բ իշխանության չկա, այլ իսկապես ազգասեր, հայրենասեր ուժեր իշխանության կա։ Ինչ եք ասել այն մարդկանց, որ մտածում են, դեք ստացվի ամեն ինչ թուրքերի հետ եւ մենք կապիտուլացված, ճիշտ է, կապիտուլացված, բայց լավ կապրենք։ Մի քան 1-2 պատմական օրինակ, թե ինչ է եղել այդ հավատացող հայերի հետ։ Դուք մենք ամեն ինչը 100 տարի առաջ ենք ունեցել, ի միջայլոց ես ասեմ, որ մենք այսօր ամբողջ աշխարհի աչքի առաջ ընդունված ենք, ճանաչված ենք որպես դավաճան ազգ, դավաճան պետություն։ Մենք, այո, այսօր դավաճանեցինք այն ազգերին, այն պետություններին, որոնք մեզ հետ հույս էին կապում, եւ մենք այո այսօր դավաճան ենք, եւ դժբախտաբար այսօր խոսվում է ինչ որ խմբեր կան, որ մեզ ուզում են կապեն այս պետությանը, մեզ ուզում են կապեն այն պետությանը, այս կազմակերպությանը, այն կազմակերպությանը, եւ անգամ մեզ ուզում են համոզեն, որ հենց պատերազմից հետո, դա շատ հետաքրքիր է, հենց պատերազմից հետո մեզ ուզում էին համոզեին, որ
Azerbaijani hed menk barekamutyun anenk, ընկերություն anenk, արևտուր anenk, Թուրքիայի հետ anenk, այդ բանը Թուրքիայի հետ anenk եւ այն, դա ուղղակի այո, դավաճանություն է, ազգային դավաճանություն է առաջերտին, երկրորդ հերթին դավաճանություն է նաեւ մեր պարտներների նկատմամբ. Եվ դա իմիջայլոց կատարվեց 100 տարի առաջ եւ դրա պատճառով մենք այս օրին ենք. Այն ժամանակ էլ կային խմբեր, որոնք դե կոմունիստերի մասին չեմ խոսում, կոմունիստների պատճառով երկրի այդ կառուցվածքը քանդվեց եւ հայ զինվորը չեր կրվում, հայ զինվորը իր զենքը հանցնում էր Թուրքին, որովհետեւ իրեն ասում էին, որ ոնց որ այսօր են ասում, ոնց որովհետեւ իրեն ասում էին, որ այս թուրքը լավ թուրք է, կարծեք թե լավ թուրք, վատ թուրք է, այս թուրքը լավ թուրք է եւ իրեն գալիս են իրականում մեզ կրկելու, ոչ թե մեզ մորթելու, սակայն այդ թուրքը եկավ եւ այդ զենքը անցնող հայ զինվորին մորթեց առաջինը, հետո սկսեց մյուս հայերին մորթել իհարկե. Եվ այն ժամանակ էլ խմբեր կային, որ ասում էին, որ մենք Ռուսաստանի հետ չհամագործակցենք, Թուրքիայի հետ համագործակցենք եւ այն ժամանակներին ասում այդ բաները, երբ որ մենք դեռ նոր Թուրքիայի հետ պատրաստմի մեջ էինք եւ Թուրքիան մեր նկատմամբ ոչ մի բարեացակամ վերաբերմունք չէր ցույց տալիս, դեռ այն ժամանակ ասում էին, եւ հետաքրքիրը ինչ է, այսօր կան խմբեր, որոնք օգտագործում են այն ժամանակ այդ խոսքերը ասող մարդկանց, նաև քաղաքական գործիչներ կային այդ մարդկանց մեջ, այդ խոսքերը ասած մարդկանց, այդ խոսքերը եւ հրամցնում են մեզ, օրինակ սոցցանցերում, թե տեսեք, այս ճանաչված մարդը ինչ ասել ռուսի մասին, իհարկե նրանք օգտագործում են այդ ամեն ինչը որպես գործիք իրենց այդ ռուսադիացական այդ պրոպագանդայի համար, եւ տեսեք ինչ ասում էս մարդը, ռուսը վատն է, այն ժամանակ էլ են ասել, իսկ մենք կարող ենք Թուրքին ապավինել ասում էին, եւ այդ նույն խմբերը, նույն մարդիկ, որոնք ռուսադիացություն են կարողում մեր երկրում, այդ նույն մարդիկ մեզ նաև տանում են դեպի Թուրքասիրությանը. Թուրքասիրությանը նաև այն առումով, որ իրենք ասում են ՆԱՏՕ-ն մեզ գոգնի, եթե ռուսին հանենք մենք այստեղից, ՆԱՏՕ-ն մեզ գոգնի, ՆԱՏՕ-ի զորքերը կգան, այնտեղ ասում են իրենք ճշմարտությունը, բայց կիսա ճշմարտությունը, ինչպես միշտ, եւ մեզ խապում են. Եթե ասում են, որ իրենք, որ ՆԱՏՕ-ի զորքերը կգան, իրենք ճիշտ են խոսում իրականում, սակայն մեր միամիտ ժողովուրդը ՆԱՏՕ-ի բանակ, ՆԱՏՕ-ի զորք ասելով հասկանում է, ամերիկացիք են գալիս, գերմանացիք են գալու, ֆրանսացիք են գալու, չէ, ՆԱՏՕ-ի զորքը ամենամոտ կանգնած, ՆԱՏՕ-ի զորքը ո՞ր զորքն է, ամենամոտ կանգնած ՆԱՏՕ-ի զորքը, այսինքն առաջինը Հայաստան մտնելիք զորքը, դա Թուրքիայի զորքն է, այո, դա ճիշտ են ասում այդ առումով, եթե ասում են, չէ, եթե ասում են Ռուսաստանին հանենք այստեղից, եթե ռուսը այստեղից, ռուսին, որը դուրս գա, ՆԱՏՕ-ի զորքը մտնելու է, այո, եթե Ռուսաստանի զորքը այստեղից դուրս գա, գեշյամ հետո ՆԱՏՕ-ի, այսինքն Թուրքիայի զորքը մտնելու է Երևան, դա է իմ ասելիքս այդ մարդկանց. Եվ Մարկոսյան, ամփոփելով զրույցը, քանի որ ասացիք ռուսական զորքը դուրս գալու դեպքում ՆԱՏՕ-ի զորքը մտնելու Երևան, որը երկրորդ պետությունը Թուրքիան է իր բանակով, Ռուսաստանի արձագանքին ուզեմ անդրադառնալ այս իրականությանը, Զախարովան արձագանք է, չի կարելի երևակայական, այսպես ասենք, դիտորդներին փոխարինել ռեալ խաղապահների փոխարինել երևակայական դիտորդները. Եվ Փաշինյանի անձնական ջուրը թերթում լույս տեսած հրապարակումն է, որը կել է անհեթեթություն, ՀՀ-ի ու Ռուսաստանի դեսպանն է, սպեկուլյացիա. Դե ինչպես միշտ Ռուսաստանի կողմից ավելի ճիշտ խոսքեր են հնչում, քան մեր իշխանավորների շրթներից, այո, մեր իշխանավորները իմ համոզմունքով համագործակցում են ոչ միայն թուրքերի հետ, այլ նաև արևմտյան ուժերի հետ, համագործակցում են, ինչպես ասեցի, մեր պարտներների հետ,
Եվ դա ուղղակի, ինչպես նորից ասեցի, դա ուղղակի դավաճանություն է, եթե մենք ինչ որ բաներ ռուսի կատարած կամ չկատարածից որ նեղանում են, բա միաց ես դրեք Ռուսաստանի տեղը, որ նման բաներ ենք անում մենք Ռուսաստանի դեմ։ Իհարկե ոչ մեկը այդ բանի մասին չի մտածում, հատկապես այդ մարդիկ, որ այսօր հակառուսական դրամատրություններ ոչ միայն սերմանում են, այլ նաև մյուս մասը, որ նաև ընդունում են այդ բաները հալածյուղի տեղ։ Այո, ճիշտ է ասում Ռուսաստանը, այսօր կոնկրետ ինչ որ ուժ կա, որ առաջի հերթին Արցախ դեմ պահում, չմոռանան։ Դա Հայաստանի մասին մենք ես դեռ չեմ խոսում, առաջի հերթին Արցախն է, մնացածը ինչ որ մնացած է, ռուսն է պահում։ Թե ինչ որ մեկը ուզում է ինձ հավաստիացնել, որ եթե ռուսին որը խաղաբահ այնտեղից դուրս գա, այդ Արցախը մնալու է, այդպես ոնց որ այսօր կա հայերով ինքնավար եւ այն մնալու է, այդպես այդպիսի մի բան ասող կա արդյոք, իհարկե չի կարող ասի, այդ ապուշություն կլինի ամենա մեղմ ասված ձևով, այսօր ռուսն է պահում Արցախը, եւ ոչ միայն Արցախը, նաեւ ռուսին, որը Հայաստանի սահմանի վրա է կանգնած, եւ եթե ռուսին, որը կանգնած չլիներ, ադրբեջանցիք ավելի ուրիշ բաներ կանեին մեր սահմանների վրա, անգամ դա շատ չի նեղում ադրբեջանցներին, որ էլի ինչ-որ բաներ անեն, սակայն դա շատ քիչ է, եւ մենք, որ ամբողջ օրը ռուսների դեմ ենք խոսում, թող այդ ռուսների դեմ խոսողները մի հատ մտածեն, թե 24 ժամ մեր գլխավերևում ռուսական սամալյոտները, որ թռնում են, ռազմական սամալյոտները, այդ ում համար են թռնում, այդ ում կնոջ են պաշտպանում մեր վաղվա լավ կամ այսօրվա լավ հարևաններից, բարեկամներից։ Շնորհակալություն, պարոն Ապագեզյան, ասել եմ շնորհակալություն մեր հրավերը։